Գրեթե ամենօր վիալա ջուր ընկերությունը հայտարարում է ջրանջատումների մասին Երևանում և մարզերում։ Ձեզ անարմարություն չեն պատճառում այդ ջրանջատումները։ Չի անում, ասեմ բոլորովին ես հետևում եմ կամ մի զապաս եմ պահում, բայց վատը այն է, որ հայտարարում են, մենք հավաքում ենք ջուրը և հետո այդ ջուրը հավթապում ենք, որտեղ պետք չի եկել։ Դա ավելի երևի ծանր Դանանք 10 մին հետո որ զանգում են գտեղ։ 1.5 համար։ Հա, զանգում, 10 րոպե խոսում է օպերատորը։ Հետո ասում է կմիացնենք, սրան արդեն մարդ հիաստափում է իր փոշման մեջ զանգ տալ, կոնկրետ ոչի բան չեն ասում։ Չգիտեք ինչ հետարությունները չեմ լսում, բայց թութու ինձ մոտ ջրանջատում չկա։ Ջրատարների նոր փոփոխություններ է կատարվում այն հատվածներում, որտեղ որ սեփականաշնորված են, սեփական հատվածներում։ Մենք գրեթե մեկ ամիս ամեն օր ջրի անջատումներ ենք ունեցել, սակայն դա նպաստում է հետագա լավ գործողությունների համար։ Դրա մեջ վատը չի կարելի տեսնել, բայց որ ամեն անջատելուց հետո մենք տեխնիկական տանը խնդիրներ ենք ունենում, դա փաստ է, որի համար մեզ չեն զգուշացնում, վնասները չեն հատուցում։ Իհարկե անհանգստացնում է, բայց շոկերին որ ջուր չլինի հնարավոր է, արդյոք Որը բարձրացրել էին, ստեղ բոքսի շենք նայեմ տունը, տրայնիկը տրակել էր, սաղ տունը ջուր էր լցվել, պարկետները ինձ բարձրացրել էր, ոնց որ ատոմային բոմբ կցածել էր։ Ազանգել եք մեկուց։ Ոչ մեկին ոչ ասեցի, մի կերպ զորով շարով հետ նորից սարքել էր։ Չեք փորձել որևէ կերպ իրանց միջոցով խաղալ։ Չէ, դա ես չէի կարող ապացուցել, որ ճնշումը բարձրացրին, տրայնիկը տրակեց, ոնց պյապացուց։ Վթարների դեպքում փորձել եք ընկերության թեժգծի միջոցով օգնություն ստանալ, գոհ եք վթարների վերացման հարցում ընկերության աշխատանքներից։ Փորձել ենք, այո, շատ դժվարությամբ եք միանում։ Չէ, երբեք չենք օգտվել, երևի պետք է, ուղղակի չենք օգտվել, չեմ կարող ասել։ Չէ, հարևանը չեմ իմացել, որ ինչ ժամանակ չի լինի ջուր, դե դա բնական է, եթե վթարը ինչ ազանգել։ Չէ, երբ որ վթարվում է ձեր տանը, Տանը, չէ, էլի փարկաստու չի եղել նման բան։ Այ այդ մեկը կարող եմ ասել, որ ոչ։ Ոչ։ Իսկ նման որևէ կերպ հաղազանգել եք, որտեղ իրանք եկել խնդիրը լուծել են։ Նորից կարող եմ ասել, ոչ, որովհետև իրենք խնդիր չեն լուծում։ Եղել են զանգահարողներ, իսկապես չեն լուծում։ Ինչ խնդիրներ եք տեսնում ջրամատակարարման համակարգում։ Գիտեք ինչ, ես 5-րդ հարկում եմ ապրում և ամառվա օրերին շատ ցածր է լինում մեր ճնշումը։ Այդա համարյա ջուր չի հասնում, ինձ թվում է այդ ինչ-որ մեկը ջրում է իրա բաղճաները, տենց է կար, ուրիշ կարծիք չի կարող լինել, իսկ դա երևի պետք է կանխվի։ Որ այս շոգ օրերին գոնե ջրի հարցը լուծեն։ Այսինքն ինչ ջրի հարց։ Նա ջուր, ընդհանրապես ջուր ունենանք, թե չէ այս շոգին մեկը ջուրը կդրում են, մի օրով ջուր չի լինում։ Չի ասի բացարձակապես գույն, բայց ես մի քիչ հարմարվող մարդ եմ, ասում ճնշման ես վարձույթ հարկում եմ ապրում և ճնշման ջրի խնդիրը կա, որ միշտ չի, որ ես կարող եմ ջրատարակացուցիչը միացնել, բայց ես հարմարվում եմ ժավերի, երբ լինում է։ Եվ որտեղ որ ես եմ բնակվում, տվյալ տարածքում կարելի ասել խնդիր չկա, 24 ժամյա ջրի մատակարարումը կա, նորմալ ճնշումը կա, կարելի ասել ջրի որակն է մի քիչ անվորակ, դա բնական է, այդպես էլ պետք է լինի, Երևան քաղաքում տարբեր ջրեր, տարբեր համեր ունեն, սակայն եթե դուք ուզում եք ես ճշմարիտը խոսեմ, ես ճշմարիտ խոսացող եմ, իսկապես այդպիսի խնդիր չկա։ Ես ոչ տերիտորիայում որ ապրում նորմալ չեմ, դժգոհություն չունեմ, Բաբայան թաղամասում եմ ապրում, դժգոհություն չունեմ։ Դե ընդհանուր հետա մնում է, որ իրանք այդ ճնշումը կարգավորեն, որովհետև պատահումա ճնշում չկա, ճիլճելումա, մեկ է տերնիսը նենց են միասնում, որ սաղ ինչ կա չկա սաղ բանը, մետա։